Horizon-ը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Կովկասում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինային։ Նրան քննարկել են Հայաստան ՆԱՏՕ համագործակցության, ինչպես նաև տարածաշրջանային և միջազգային անվտանգության առնչվող հարցեր։ Վարչապետը անդրադարձել է հարավային Կովկասում անվտանգային իրավիճակին, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումներին և խաղաղության գործընթացին, համաձայն նախապես համաձայնեցված հանրահայտ սկզբունքներին։ Զրուցակիցները մտահոգություն են հայտնել Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունների կապակցությամբ, որոնք հակասում են բանակցությունների ողջ տրամաբանությանը և նպաստում տարածաշրջանում լարվածությանը։ Այս համատեքստում վարչապետը կարևորել է միջազգային հանրության հասարակական արձագանքն ու գործողությունների անհրաժեշտությունը ուղղված հարավային Կովկասում կայունությանն ու խաղաղությանը։ Պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունը ավելի մրցունակ է և կենսունակ է դարձնում աշխարհաքաղաքական նոր պայմաններում, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը արդարադատության նախարարության 2023 թվականի գործունեության հաշվետվության քննարկման ընթացքում։ Մինչ արդարադատության նախարարության 2023 թվականի գործունեության հաշվետվության քննարկումը վարչապետը կատարեց երկու շեշտադրում։ Առաջինը վերաբերում է արդարադատության նախարարության սահմանազատման հանձնաժողովի աշխատանքներում ներգրավվելուն։ Շատ կարևոր է ի վերջո պատասխանել հետևյալ հարցին. Իսկ որն է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման մեր տեսլական և բանաձևը։ Մենք այս հարցի շուրջ բազմիցս ենք քննարկումներ ունեցել ամենատարբեր ֆորմատներով, և իմ եզրակացությունն այն է, որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու անկյունաքարը լեգիտիմությունն է։ Սա ըստ վարչապետի նշանակում է, խնդիր ենք դնում, որ Հայաստանի Հանրապետությունն իր միջազգայինորեն ճանաչված տարածքում կայանա, զարգանա որպես իրավական ժողովրդավարական պետություն։ Սա պետք է լինի մեր երկրի ապագայի ռազմավարական ընկալումը, Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան իրավական ժողովրդավարական պետություն և սոցիալական պետություն։ Իհարկե այս թվարկումը կարելի է շարունակել, բայց ես խոսում եմ այս պահին առաջնային ուղությունների մասին։ Ապա Փաշինյանը նշեց, թե հարց է ծագում, իսկ որն է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Իրականում ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք այս հարցին ոչ թե պետք է պատասխան գտնենք, այլ պետք է ուղղակի դարակներից հանենք և սեղանին դնենք գոյություն ունեցող պատասխան։ Ես հիմա կդժվարանամ ասել քանի տարի, բայց շատ վաղուցվանից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի չափը արձանագրվում է Հայաստանի Հանրապետության հողային հաշվեկշտով։ Այսինքն Հայաստանի Հանրապետության կառավարությունը ժամանակ առ ժամանակ ընդունում է Հայաստանի Հանրապետության հողային հաշվեկշիրը։ Դա տեղի է ունեցել 2018 թվականից հետո, և ի վերջո ըստ վարչապետի, սա պետք է արձանագրվի, և մեր լեգիտիմությունը, լեգիտիմ հարցադրումներն, ակնկալիքները և շեշտադրումները պետք է անենք հենվելով այս հենքի և տրամաբանության վրա։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ այս գործողությունների և դիրքավորումների լեգիտիմությունը հայեցակարգային մակարդակով կապում և պայմանավորում է հայրենիքը պետությունն է հայեցակարգի տրամաբանության շրջանակներում։ Ասվածը նշանակում է, որ արտաքին անվտանգության ապահովման գործում մեր իրավաբանական հանրության դերը գնալով մեծանալու է։ Անվտանգության ապահովման համար հենց լեգիտիմությունը, որի ապահովման գործառույթը առաջին հերթին մեր իրավաբանական հանրությանն է, և ես այս շեշտադրումը ուզում եմ անել արդարադատության նախարարի ներկայությամբ, ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ներկայությամբ, իհարկե նաև ուզում եմ ընդգծել սահմանադրական դատարանի դերը այս գործընթացում, ընդհանրապես դատական համակարգի դերը, և ուզում եմ, որ մենք հենց այսպիսի աշխատանքի տրամադրվենք, որը իմ կարծիքով այս շրջափուլում անվտանգության ապահովման արդյունավետությունը էականորեն ավելացնելու է։ Անդրադառնալով հաջորդ շեշտադրմանը, վարչապետը նշեց, որ աշխարհը փոխվում է և անխուսափելիորեն փոխվելու է նաև մեր տարածաշրջանը, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը։ Ուստի իսկ կառավարության ղեկավարի մեր դիրքորոշումը և մոտեցումը պետք է լինի ոչ թե այն, որ այդ էվոլյուցիան կանգնեցնենք, այլ կառավարենք Հայաստանի Հանրապետության պետական շահերին համապատասխան։ Եվ ես առումով արտահայտության նախարարի հետ աշխատանքային 1-2 քննարկման ժամանակ ես արձանագրել եմ, որ իմ կարծիքով և նաև մի շարք ընկերների կարծիքով ես և այս միտքը ես բարձրաձայնում եմ, որպեսզի
այն նաև ավելի լայն քննարկման առարկա դառնա, Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի նոր սահմանադրություն։ Ոչ թե սահմանադրական փոփոխությունների, այլ նոր սահմանադրություն։ Վարչապետը նշեց, համոզված է եւ ժամանակը ապացուցել է, որ իր եւ մի շարք գործընկերների համար Հայաստանի կառավարման խորհրդարանական մոդելը մեր երկրի համար ամենահարմարն է, հաշվի առնելով ժողովրդավարական մեր ձգտումները եւ ռազմավարությունները։ Ընդ որում, ես հիմա ավելի եմ համոզվել, որ եթե 2020 թվականի հետպատերազմյան շրջանում մենք կառավարման հենց խորհրդարանական մոդել չունենայինք, իմ կարծիքով մեր պետականության հետ կարող էր տեղի ունենալ այն, ինչ ուցե եւ շատերը ուզում էին, որ դա տեղի ունենա։ Խոսքը սրա մասին չի, ես ուզում եմ, որպես ես գլխից ասենք, որ կառավարման օրինակ ընթացիկ այս մոդելում շատ բան փոխելու քաղաքական առումով չկա, մասնագիտական առումով, իրավաբանական, կառուցակարգային եւ այլն, դա մի քիչ արդեն մասնագիտական ոլորտի հարց է, նաեւ մյուս օրինակ դատա իրավական համակարգում ինչա պետք փոխել, ավելի շատ նկատում եմ քաղաքական առումով, իմ խնդիրը ուրիշ է։ Ամփոփելով վարչապետը նշեց, մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունն ավելի մրցունակ եւ ավելի կենսունակ է դարձնում աշխարհաքաղաքական եւ ռեգիոնալ նոր պայմաններում։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Խորվաթիայում է, այսօր նա հանդիպել է իր խորվաթ պաշտոնակցի հետ, Զագրեբում նախարարը հանդիպել է նաև այդ երկրի վարչապետի եւ խորհրդարանի փոխնախագահի հետ, քննարկելով հարավային Կովկասում ստեղծված իրավիճակն ու խաղաղության խաչմերուկ հայեցակարգը։ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների հրետորաբանությունն ու հայտարարությունները շարունակում են մարտահրավեր նետել միջազգային իրավունքի վրա հիմնված կարգին, Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը եւ հետեւաբար տարածաշրջանում տևական խաղաղության հեռանկարներին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն այս մասին հայտարարում է իր խորվաթ պաշտոնակցի հետ հարազնազրույցից հետո տեղի ունեցած ասուլիսում։ Արարատ Միրզոյանի կարծիքով հարավային Կովկասում կայունությամբ հետաքրքրված գործընկերները կիսում են այն նույն մոտեցումը, որ խաղաղությունը պահանջում է անսասան հանձնառություն եւ իրական շահագրգռվածություն երկարաժամկետ լուծումների հարցում։ Հայաստանի դիրքորոշումը շատ հստակ է, հիմնված հայտնի սկզբունքների եւ պայմանավորվածությունների վրա։ Երկրները պետք է ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունն առանց որևէ երկիմաստության։ Խաղաղության պայմանագիրը պետք է ապահովի հստակ իմքեր սահմանազատման հետագա գործընթացի համար, որը մեր համոզմամբ պետք է իրականացվի համաձայն Ալմաաթայի հռչակագրի եւ հիմնված լինի խորհրդային միության ամենաթարմ ու օրինական քարտեզների վրա։ Մենք նաեւ վստահ ենք, որ կապուղիները, որոնք կարող են ապաշրջափակվել տարածաշրջանում, հաղորդակցությունները, տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքները կարող են նաև նպաստել տարածաշրջանում կայուն խաղաղության առաջխաղացմանը, եւ մենք կարծում ենք, որ բոլոր ենթակառուցվածքները, որոնք ապաշրջափակվելու են, պետք է ապաշրջափակվեն համապատասխան այդ երկրների ինքնիշխանությանը, իրավազորությանը եւ հավասարության ու փոխադարձության սկզբունքների համաձայն։ Այս նպատակն առաջ մղելու համար է Հայաստանի Հանրապետության կառավարությունը հանդես եկել խաղաղության խաչմերուկ նախաձեռնությամբ, որն ըստ Միրզոյանի ուղղված է տարածաշրջանում փոխկապակցվածությունն ավելացնելուն եւ ենթակառուցվածքների ապաշրջափակմանը։ Հայաստանը, սակայն, տեսնում է, որ իր կառուցողականությունը երբեմն նույն կերպ չի արտացոլվում հարևանների վարքագծում, նկատում է Արարատ Միրզոյանը, ընդգծելով, որ Հայաստանը ներգրաված է եղել բանակցություններում ի թիվս այլոց նաեւ Եվրոպական միության աջակցությամբ, եւ ներկայումս տեսնում է, որ Ադրբեջանը հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Այնուամենայնիվ մենք շահագրգռված ենք շարունակելու բանակցությունները։ Ինչպես նշեցի, մենք կարևորում ենք ոչ այդքան թե ով է նպաստում բանակցությունների անցկացմանը, որքան այն սկզբունքները, որոնց հիման վրա պետք է բանակցությունները շարունակվեն։ Եվ այս համատեքստում կցանկանայի կրկին ընդգծել, որ դրանք են տարածքային ամբողջականությունը, սահմանների ճանաչումը եւ անկախտելիությունը, ինքնիշխանության փոխադարձ ճանաչումը։ Սրանք են այն սկզբունքները, որոնց հիման վրա, կարծում եմ, պետք է խաղաղության շուրջ համաձայնություն ձեռք բերվի։ Խորվաթական դիվանագիտության ղեկավարն իր հերթին հայտարարում է, որպես Եվրոպական միության և ՆԱՏՕ-ի անդամ, Խորվաթիան կարող է աջակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ Գորդան Գրլիչ Ռատմանը վերահաստատում է Եվրոպական միության դիրքորոշումը Հայաստանի և Ադրբեջանի հետ երկկողմ հանդիպում անցկացնելու պատրաստակամության մասին, կողմերին հորդորելով շարունակել խոսակցությունը, քանի որ ցանկանում են կայունություն և անվտանգություն ունենալ Եվրոպական մայրցամաքի այս հատվածում։
Ուրախ եմ, որ Հայաստանը ամենաբարձր մակարդակով ընդունում է Եվրամիության ջանքերը նպաստելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, բայց մեզ անհրաժեշտ է բոլոր դերակատարների համատեղ ջանքերը։ Այս առումով ես հատկապես ողջունեցի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ շփումները, որպես քայլ խաղաղ համաձայնության հասնելու ճանապարհին։ Համոզված եմ, որ բանակցություններն ու պայմանավորվածությունները կշարունակվեն։ Անցյալ տարվա դեկտեմբերի 7-ին ստորագրված հայտարարությունը սատարում է դրան։ Մենք հուսով ենք, որ ի վերջո հարավային Կովկասում կայուն խաղաղություն կհաստատվի։ Խորվաթիան և Եվրամիությունը աջակցում են Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և մշտական խաղաղության հասնելուն, հիմնված ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության սկզբունքների վրա։ Արտաքին գործերի նախարարներն այսօր քննարկել են Հայաստան-Եվրոպական միություն գործընկերության հետագա ամրապնդման ուղղությամբ ընթացի գործընթացներն ու իրականացվող քայլերը։ Արարատ Միրզյանի խոսքով, Հայաստան-Եվրոպական միություն գործընկերությունն ընդլայնվում է նոր ուղղություններով, այն է Եվրոպական միության մշտադիտարկման առաքելությունը Հայաստանի Հանրապետությունում և անվտանգային հարցերով երկխոսությունը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի այցը Խորվաթիա տեղի ունենում երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ հոբելյանական տարում և երկու երկրների երկողմ հարաբերությունների զարգացումը նաև խորվաթ այլ պաշտոնյաների հետ հանդիպման թեմաներից է։ Արարատ Միրզյանը հանդիպումներ է ունեցել նաև Խորվաթիայի վարչապետի և խորհրդարանի փոխնախագահի հետ։ Նրանց հետ ևս քննարկվել են տարածաշրջանային անվտանգության և կայունության առնչվող հարցեր, ընդգծելով տարածաշրջանում խնդիրների լուծման նպատակով ուժի կիրառման մոտեցման զսպման, Ադրբեջանի շարունակական ագրեսիվ ռետորաբանության ու տարածքային նկարտումների բացառման անհրաժեշտությունը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը Դավոսի տնտեսական ֆորումի շրջանակներում շարունակել է հանդիպումները եվրոպացի պաշտոնյաների և միջազգային կազմակերպությունների ղեկավարների, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ։ Մանրամասները տեսանյութում։ Հանրապետության նախագահի Ավստրիայի արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ հանդիպմանը քննարկվել են հայ-ավստրիական երկկողմ և բազմակողմ համագործակցության հարցեր։ Հատուկ անդրադարձ է կատարվել Հայաստան-Եվրամիություն գործընկերության ու մտքեր են փոխանակվել տարածաշրջանային իրավիճակի մարտահրավերների վերաբերյալ։ Կողմերը նաև ընդգծել են երկու երկրների տնտեսության, մշակույթի, զբոսաշրջության և այլ ոլորտներում ներուժի լիարժեք օգտագործման կարևորությունը։ Համաժողովի ընթացքում Վահագն Խաչատուրյանը զրույցներ է ունեցել նաև Արգենտինայի նախագահ Խավիեր Միլեյի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշի, Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղար Ջոն Քերիի հետ։ Արգենտինայի նախագահի հետ մտքեր են փոխանակվել երկու երկրների համար համատեղ հետաքրքրություն ներկայացնող հարցերի և հարաբերությունների հետագա ամրապնդման ուղղված ծրագրերի շուրջ։ Կարևորվել են հայ-արգենտինական բարեկամական հարաբերությունների հետագա խորացման ուղղված ջանքերը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ զրույցում Վահագն Խաչատուրյանը մանրամասներ է հայտնել տարածաշրջանային վերջին զարգացումների և Հարավային Կովկասում կայուն և տևական խաղաղության հաստատման շուրջ Հայաստանի սկզբունքային մոտեցումների վերաբերյալ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հույս է հայտնել, որ տարածաշրջանային հիմնախնդիրները հնարավորինս արագ իրենց լուծումը կստանան, ինչը կերաշխավորի կայունություն և զարգացում ամբողջ ռեգիոնի համար։ Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղար Ջոն Քերի հետ զրույցում էլ անդրադարձ եղել մեր տարածաշրջանում ստեղծված իրադրության ու անվտանգային մարտահրավերներին դիմակայելու հնարավորություններին։ Վահագն Խաչատուրյանի հաջորդ հանդիպումը Իրաքյան Քուրդիստանի վարչապետ Մասրուր Բարզանիի հետ էր։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի վերաբերյալ, հանդրադարձ է կատարվել տարածաշրջանում և սահմաններից դուրս ստեղծված իրավիճակին։ Մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Դարեն Թանգի հետ հանդիպմանը անդրադարձ է կատարվել Հայաստանի և կազմակերպության միջև տասնամյակների արդյունավետ համագործակցությանը։ Քննարկվել է Հայաստանում մտավոր սեփականության առնչվող համապատասխան օրենսդրական դաշտի ձևավորման հարցը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել կազմակերպության կողմից Հայաստանին աջակցություն ցուցաբերելու վերաբերյալ։ Ապա Վահագն Խաչատուրյանը հանդիպել է Amnesty International կազմակերպության գլխավոր քարտուղար Ագնես Կալամարի հետ։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանության հետևանքով տարածաշրջանում ստեղծված հումանիտար իրավիճակին։ Զրուցակիցները վերահաստատել են միջազգային իրավական նորմերի ու մարդու հիմնարար իրավունքների գերակայության անհրաժեշտությունը, անդրադարձել Հայաստանի կառավարության կողմից տեղահանվածների աջակցության նպատակով իրականացված և նախատեսվող ծրագրերին։ Երկու ստեք բարձր է գնահատվել Հայաստանի և կազմակերպության միջև շուրջ 3 տասնամյակի արդյունավետ փոխգործակցությունը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել առաջիկայում ջանքեր ներդնել համագործակցության ամրապնդման ու ընդլայնման վերաբերյալ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։
Washington-ն ու Մոսկվան դարձյալ իրենց պատրաստակամությունն են հայտնում նպաստելու Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերություններին։ Տարածաշրջանում է Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչը։ Սա տեղի է ունենում այն ժամանակ, երբ Բաքուն դարձյալ խոսում է տարածքային նկարտումների եւ այլ հարցերի մասին, որոնք պաշտոնական Երևանի կարծիքով հակասում են խաղաղության գործընթացին։ Անցած շաբաթ, երբ Հայաստանում էր Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդականը, հանդիպումներ անցկացվեցին միայն Հայաստանում։ Բաքուն հրաժարվեց ընդունել նրան, թեև դրանից հետո նոր բանակցություններ չնախանշվեցին, բայց Վաշինգտոնի հայտարարություններում մշտապես ընդգծվում է նախորդ բանակցությունների հիման վրա թափը պահպանելու անհրաժեշտությունը։ Մենք աջակցում ենք երկու երկրների ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Հույս ունենք, որ նրանք կստորագրեն այդ ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը ճանաչող տևական խաղաղության համաձայն Զայնագիր, որքան շուտ, այնքան լավ։ Նախորդ տարվա ընթացքում զգալի առաջընթաց է գրանցվել։ Մենք նրանց խրախուսում ենք պահպանել այդ թափը, հիմնվելով նախկին բանակցությունների վրա եւ համաձայնագիր կնքել։ Հայտարարությունների ակտիվությամբ Մոսկվան էլ հետ չի մնում Վաշինգտոնից։ Այս անգամ Ռիա Նովոստիին տված հարցազրույցում Հայաստանում Ռուսաստանի դեսպանն է դարձյալ խոսել իրենց հնարավոր աջակցությունից։ Ռուսաստանը հաստատակամորեն տրամադրված է, որպեսզի հնարավորինս աջակցի այդ գործընթացին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև իսկապես կայուն արդար խաղաղության հաստատմանը։ Մենք աջակցում ենք հարաբերությունների կարգավորման գործընթացին եւ Ռուսաստանը միշտ ակտիվորեն շեշտադրել է այդ ուղղությամբ աշխատելու պատրաստակամությունը բոլոր ասպեկտներով, լինի դա խաղաղության պայմանագրի կնքումը, լինի դա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան եւ դեմարկացիան, լինի դա կողմերի միջև վստահության զարգացումը ներառյալ քաղաքացիական հասարակության գծով շփումների միջոցով, լինի դա կոմունիկացիաների բացումը։ Այս հարցերում վերջին շրջանում Ադրբեջանից հաճախ են հնչում արտահայտություններ Զանգեզուրի միջանցքի եւ ընդհանրապես Հայաստանի տարածքային նկարտումների մասին։ Եվ ի տարբերություն Ադրբեջանի հայտարարությունների, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ասուլիսում հիշատակելով նոյեմբերի 9-ի հայտարարությունը, նշել էր, թե դրանում Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չկա։ Պուտինի, Ալիևի եւ Փաշինյանի կողմից ձեռք բերված համաձայնագրերի շրջանակներում Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չկա։ Եռակողմ հայտարարության մեջ, որը ստորագրվել էր 2020 թվականի նոյեմբերի 9-ին եւ որը կանգնեցրել էր պատերազմը, ասված է, որ բացվում են բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը եւ որ Հայաստանը երաշխավորում է տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը արևմտյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև երկու ուղություններով։ Այդ տրանսպորտային հաղորդակցությունը վերահսկելու են Ռուսաստանի Դաշնային անվտանգության ծառայության սահմանապահները։ Սա փաստացի մեջ բերում է այն եռակողմ հայտարարությունից, որ ստորագրվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին։ Կոմունիկացիաների հարցերին անդրադարձ է եղել Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարի եւ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հանդիպման ժամանակ։ Փոխվարչապետը նրան է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը, որով հստակ նկարագրվում է տարածաշրջանում տրանսպորտային եւ այլ ենթակառուցվածքային կապերի ապաշրջափակման հեռանկարը, կառուցվածքը, տրամաբանությունը, հիմնական սկզբունքները։ Նրանք քննարկել են նաեւ սահմանազատման գործընթացի սկզբունքների եւ իրավական հիմքերի վերաբերյալ հարցեր։ Տոյվո Կլարի հետ հանդիպմանը արտաքին գործերի փոխնախարար Վահան Կոստանյանն էլ ուշադրություն է հրավիրել, որ Ադրբեջանը խոչընդոտում է տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, որի 4 հայտնի սկզբունքները՝ ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն եւ հավասարություն, ավելի վաղ արդեն համաձայնեցվել էին կողմերի միջեւ։ Նրա խոսքով Ադրբեջանի նախագահի հատկապես այս օրերին հնչեցրած արտահայտությունները ապակառուցողական են։ Նախարարի տեղակալը խոսել է Ալմաաթիի հրճակագրի եւ ԽՍՀՄ փլուզման պահին արկա քարտեզներով սահմանազատման աշխատանքները իրականացնելու և Հայաստանի ինքնիշխան տարածքից Ադրբեջանի զինված ուժերը դուրս բերելու անհրաժեշտության մասին։ Այդ հարցերին Վահան Կոստանյանը անդրադարձել է նաև Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցչի հետ հանդիպմանը։ Խավիեր Կոլոմինայի հետ քննարկմանը փոխնախարարը ընդգծել է միջազգային գործընկերների կողմից հասցեական գործողությունների անհրաժեշտությունը ուղղված Հարավային Կովկասում կայունության և խաղաղության պահպանմանը։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Ilham Aliyev-ը ֆինանսավորում է հատկացրել Ուդիների քրիստոնեական համայնքին։ Մասնագետների գնահատմամբ այդ ֆինանսավորումը ուղղակի կապ ունի Արցախում հայկական ժառանգությունը յուրացնելու պլանների հետ։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ ֆինանսավորում է հատկացվել։ Նախագահ Ալիևի ստորագրած հրամանագրի համաձայն Պահեուստային հիմնադրամից ֆինանսավորում կհատկացվի Ադրբեջանում գործող տարբեր կրոնական կազմակերպություններին եւ այս անգամ Ուդիական համայնքին հատկացվել ավելի շատ, քան նախորդ տարիներին։ Ամենայն հավանականությամբ դա կապված է Արցախում հայկական եկեղեցիները յուրացնելու այդ իրենց ծրագրի հետ։ Հետաքրքիր է, որ Ուդինական համայնքը ստացել է նույնքան ֆինանսավորում, որքան օրինակի համար ռուս ուղղափառ համայնքը։ Հաշվի առնենք, որ ռուսների քանակը Ադրբեջանում ավելին է, քան 120 000 հոգի, մինչդեռ Ուդիների քանակը Ադրբեջանում 500-ից ավել չէ։ Ամենը մեկ ուդիական գյուղ կա Ադրբեջանում, Գաբալայի շրջանի Նիջ գյուղը։ Այսինքն, եթե այս տարբերությունը հաշվի առնենք, ստացվում է, որ Ուդիները, ուդիական համայնքը պետբյուջեից ստանում է 240 000 ավելի շատ, անգամ ավելի շատ գումար, քան ռուս ուղղափառ համայնքի ներկայացուցիչները։ Այս շրայլ ֆինանսավորումը, բարձբացի Արցախի հայկական եկեղեցիների յուրացումից, նաև հավանաբար այլ նպատակ ևս ունի, քանի որ երբ որ պետք է ուդիական համայնքի հոգևոր առաջնորդները հանդես են գալիս Իլհամ Ալիևի վարչակազմի համար օգտակար հայտարարություններով և կատարում են ցանկացած հանձնարարական, որը իջեցվում է նախագահի աշխատակազմից։ Օրինակ, թարմ օրինակները, մի քանի շաբաթ առաջ, անգամ օր առաջ, Ուդիական համայնքի հոգևոր առաջնորդը հայտարարությամբ հանդես եկավ եւ դատապարտեց ԱՄՆ պետդեպարտամենտի զեկույցը, որում Ադրբեջանը դասվել է ոչ ազատ կրոնի տեսակետից երկրների շարքին։ Կամ նույնպես շատ թարմ օրինակ, երբ Ուդիական հոգևոր համայնքի նախագահը կոչ է արել բոլոր իր հետևորդներին եւ հայրենակիցներին ձայն տալ գալիք նախագահական ընտրություններում Իլհամ Ալիևին։ Մյուս համայնքները եւս ֆինանսավորվելու են։ Այո, մի շարք խոշոր համայնքներին ուղղակի ֆինանսավորում է հատկացվել, իսկ ոչ մահմեդական փոքր համայնքներին անուղղակի ձևով։ Ուրեմն, պետք կրոնական կազմակերպությունների հետ աշխատանքով զբաղվող պետկոմիտեին առընթեր գործում է այդպիսի հոգևոր հոգևոր արժեքների պահպանության հիմնադրամ, որի միջոցով ֆինանսավորվելու են այդ փոքր, այդ թվում նաև քրիստոնեական համայնքները։ Հետաքրքիր է, որ Ադրբեջանում այդ ոչ մեծ քրիստոնեական համայնքների թվին են դասում նաև հայ առաքելական եկեղեցու հետևորդների համայնքը։ Պարզվում է, Ադրբեջանում այդպիսինն էլ կան։ Հավանաբար նկատի ունեն Արցախում մնացած այն 25 հայերին, բայց անգամ այդ 25 հայերի մեծ մասը, որքան ես գիտեմ, աթեիստ են եւ որևէ կերպ չեն կարող դիտարկվել որպես այն մարդիկ, որոնք կարիք ունեն ադրբեջանական պետական բյուջեից ֆինանսավորման իրենց, ուրեմն, հոգևոր ծեսերը կազմակերպելու համար։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ ադրբեջանական քարոշչությունը այս ամենից էլ եւս կփորձի շահել։ Արտյոմ, ինչպես են պատրաստվում Ադրբեջանում յուրացնել Արցախի հայկական եկեղեցիները։ Դե Ուդիերի առաջնորդները արդեն հայտարարել են, որ իրենցն է ոչ միայն դադիվանքը, որը իրենք խուդավանք են անվանում, այլ նաև ծիծեռնակավանի եկեղեցին Վերձորի, որը աղողլան են անվանում, նաև թող, մաթաղիս, թալիշ գյուղերը նույնպես հայտարարել են, որ ուդիական են իբրտե։ Իդեպ, նոր տարուց առաջ, այդ դեկտեմբերի 27-ին, եթե չեմ սխալվում, Ուդիների հոգևոր առաջնորդները այցելել էին բոլոր այս հայկական եկեղեցիները եւ այնտեղ ուղղափառ ծեսով համապատասխան միջոցառումներ են անցկացրել։ Բայց պարզվում է, անգամ այս հիշատակած եկեղեցիներով սահմանափակվել մտադիր չեն եւ մտադիր են հավաք նություն ներկայացնել անգամ բոլոր հայկական եկեղեցիների նկատմամբ։ Այդպիսի բարկացի համար արդեն որոշ հիմքեր ունենք։ Մասնավորապես հայտնի է, ուդիական հոգևոր համայնքի նախագահ Ռոբերտ Մոբիլին վերջերս հայտարարել էր, որ քանի որ մեջբերում եմ բոլոր Ղարաբաղի հայերը իրականում ոչ թե հայեր են, այլ հայկականացված աֆղանացիներ, ուրեմն Ուդիները իրավունք ունեն հավակնելու բոլոր այն տաճարների եւ եկեղեցիներին, որոնք հայերը հայկական են համարում։ Ավելին, ի վերջո նպատակը իրենց հետեւյալն է՝ ստեղծել ինքնուրույն կանոնիկ եկեղեցին, որը իր պատրիարքությունը կհիմնի Գանձասարի վանքում։ Բայց որքանով է իրատեսական դա։
Ադրբեջանում գործող Կավկասուս կոմ պարբերականը գրում է, որ այժմ արդեն գրեթե վերջնականապես ապահովել են բոլոր այն պայմանները, որոնք բավարար են աֆղանական, այսինքն ուդիական կանոնիկ եկեղեցու ստեղծման հռչակումը հռչակելու համար և ստեղծելու համար Գանձասարում ինքնուրույն պատրիարքություն։ Բայց ամեն ինչ չէ այդքան հեշտ է, վստահ եմ, որ դա ընդամենը խոսքեր են, համենայն դեպս առայժմ, քանի որ կանոնիկ եկեղեցու հրճակելու համար անհրաժեշտ է առնվազն մի քանի ուղափար եկեղեցիների ճանաչումը։ Այդ ուղղությամբ որոշակի քայլեր ձեռնարկում են։ Նույն այդ հիշատակած հոգևոր առաջնորդ Ռոբերտ Մոբիլին ասել է, որ նրանք աշխատանք են տանում մասնավորապես սիրիական, ղպտիական և եթովպական եկեղեցիների հետ։ Նաև հայտնի է, որ և ռուս ուղափար եկեղեցու հոգևոր առաջնորդը վերջին անգամ Բաքվում էր, նրան դիմել էին նույնպես խնդրելով ճանաչել ուդիական համայնքը որպես առանձին ինքնուրույն եկեղեցի և պատրիարքություն։ Բայց ռուս ուղափար եկեղեցին դարեր շարունակ համարել է կովկասյան աֆղանացիների եկեղեցին հայկական եկեղեցու մասը ընդամենը և այս հարցում որևէ դրական տեղաշարժ ադրբեջանցիները ակնկալել կարծում եմ չեն կարող։ Ամեն դեպքում նրանք արդեն մի քանի տարի է, ինչ իրենց երիտասարդներին ուղարկում են Լեհաստանի, Ուկրաինայի և Ռուսաստանի տարբեր հոգևոր ճեմարաններ, ուրեմն հույս ունենալով, որ այդ երիտասարդներից մեկը հետագայում կդառնա ուդիական եկեղեցու ամենայն ուդիաց կաթողիկոսը։ Շնորհակալություն Արտյոմ։ Մերձավոր Արևելքում Հութիները կրկին հարվածներ են հասցրել ամերիկյան նավերի ուղությամբ, իսկ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն պատասխանել է արդեն ավելի քան 3 ամիս ընթացող իսրայելա-պաղեստինյան հակամարտության վերաբերյալ կոչերին և մասնավորապես Դավոսում առաջարկված լուծման հնարավոր տարբերակներին։ Միջազգային նորությունները ռեպորտաժում։ Իսրայելի վարչապետն անդրադարձել է Միացյալ Նահանգների ու մի շարք այլ երկրների այն կոչերին, որ հակամարտության հարցի լուծում կարելի է գտնել երկու պետության ստեղծմամբ։ Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտնել էր, որ առանց ճանապարհի դեպի Պաղեստինյան պետություն Իսրայելը չի կարող իրական անվտանգություն ունենալ։ Արձագանքելով Բլինքենին, Նեթանյահուն ասել է, որ դեմ է Պաղեստինյան պետության ստեղծմանը որպես ցանկացած հետպատերազմյան սցենարի մաս։ Մենք խոստանում ենք շարունակել Գազայում ռազմական գործողությունը մինչև լիակատար հաղթանակ, այն է պաղեստինյան համաս արմատական շարժման ոչնչացումը և իսրայելցի պատանների վերադարձը, դա կարող է տևել շատ ավելի երկար ամիսներ։ Իսրայելի վարչապետը նշել է, որ Իսրայելը պետք է անվտանգության վերահսկողություն ունենա Հորդանանգետից արևմուտ գտնվող ամբողջ տարածքի վրա։ Դա բխում է ինքնիշխանության գաղափարի հետ, ինչ կարող ենք անել։ Այս ճշմարտությունը ես ասում եմ մեր ամերիկացի ընկերներին և արգելակում եմ փորձերը մեզ պարտադրել մի իրականություն, որը վտանգի տակ կդնի Իսրայել պետությունը։ Սպիտակ տունը անդրադառնալով Նեթանյահուի այս հայտարարությանը նշել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը չի դադարի աշխատել երկու պետությունների ստեղծման միջոցով լուծում գտնելու վրա, ինչը բխում է ինչպես Իսրայելի շահերից, այնպես էլ Պաղեստինի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կրկին ահազանգել է Յեմենի Հութիների կողմից ամերիկյան նավի վրա երկու հականավային բալիստիկ հրթիռի արձակման մասին։ Տուժածների կամ նավի վնասների մասին տեղեկություններ չկան, նավը շարունակել է ընթացքը։ Վերջին օրերին Իրանը և Պակիստանը օդային փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը Իրանի և Պակիստանի պաշտոնակիցների հետ ունեցած հեռախոսազրույցներից հետո Հորդանանում փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Այման Ալ-Սաֆադիի հետ կայացած ասուլիսում նշել է, որ Թեհրանը և Իսլամաբադը չեն ցանկանում սրել լարվածությունը տարածաշրջանում։ Թուրքիան երկու երկրներին խորհուրդ է տվել խուսափել ապագա սրացումներից և հնարավորինս արագ վերականգնել հանդարտությունը։ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեքյորնյուն հայտնել է Ուկրաինային 6 ինքնագնաց հաուբից վաճառելու մասին։ Նա նաև նշել է, որ Փարիզը ամսական 50 գերճշգրիտ հրթիռ է մատակարարելու Ուկրաինային։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը հայտնել է, որ հաուբիցներ արտադրող ընկերությունը զգալիորեն արագացրել է արտադրության ժամկետները, որի արդյունքում այս տարվա ընթացքում 78 միավոր հաուբից պատրաստ կլինի։ Նշենք, որ ներկա պահին Ուկրաինայի ունեցած հաուբիցները նվիրել են Ֆրանսիան և Դանիան։
Չինաստանն առաջին անգամ դարձել է աշխարհում խոշորագույն արտահանողը 2023 թվականին 4.91 միլիոն ավտոմեքենա մատակարարելով այլ երկրներ, ինչը մոտ 58%-ով ավելի է, քան նախանցյալ տարի։ Չինաստանը գլխավորում է ցուցակը իր ետևում թողնելով Միացյալ Նահանգները, Գերմանիան, Նիդերլանդները և Ճապոնիան։ Ֆիլիպինների հարավում սողանքի հետևանքով առնվազն 10 մարդ է զոհվել, զոհվածներից 5-ը երեխաներ են։ Բնակիչները քրիստոնեական աղոթք անելիս են եղել, երբ տեղատարապանձրևների հետևանքով առաջացած սողանքը ամբողջությամբ լցվել է տան վրա։ Պիպսի Մեավակյան, Հորիզոն։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։